Ախ, եթե միայն երկինքը պատրեիր և վայր իջնեիր։ Եսայու Մարգարեության 64-րդ գլխի առաջին այս համարը արտահայտում է բոլոր ժամանակների հավատացյալների սպասումը, ակնկալությունը, տեսնելու իրենց Տեր Աստծուն, երկինքը բացված և իրենց Տեր Աստծու առջև կանգնած։ Եվ մեզ համար, քրիստոնյաներիս համար, այս հույսը, այս ակնկալությունը իրականություն դարձավ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալստիամբ, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոս պատրեց Բեթխեհեմի գիշերվա մռայլ երկինքը և իջավ աշխար և մարդեղացավ, մարդ դարձավ մեզպես, որպեսի մեզ փրկություն պարգևի։ Ուրեմն առաջին գալուստն էր մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի, և նույն մեր Տերը, ինչպես ինքը խոստանում է ավետարանի մեջ, պիտի գա երկրորդ անգամ, վերջին անգամ, արդեն այս անգամ Աստծո փառքով, որպեսի դատի ողջերին և մահացածներին։ Ուրեմն այսօր գալստյան այս կիրակին մեր եկեղեցին հիշատակում է և մեզ հրավիրում է մտորելու գալստյան մասին, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի առաջին և վերջին։ Եվ մենք ապրում ենք այդ երկու գալուստների մեջտեղում, և որն է այսօրվա խորհուրդը, որն է այն պատգամը, որ մեր եկեղեցին ուզում է, որ մենք ստանանք գալստյան կիրակի մեջ։ Մեր երիտասարդները քննարկել են և փորձել են հասկանալ օրվա խորհուրդն ու պատգամը, եկեք միասին դիտենք։ Գալստյան կիրակի խորհուրդը մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայտնությամբ եղավ առաջին անգամ նրա ծննդյան։ Ըստ էության առաջին գալստի հետ համեմատաբար մենք չենք ունենա որևէ նոր հայտնություն, որովհետև առաջին գալստյան ըստ երևույթին տրվել է հայտնությունը։ Այ երկրորդ գալուստը մեզ համար ինչպես պիտի լինի։ Պիտի բոլորս պատրաստ լինենք, որտեղ որևէ մարդ չի չգիտի երբ հադա լինելու, երբ կլինի, ոնց կլինի, ինչ վիճակում, այսինքն ինձ թվում է այդ միշտ պատրաստ լինելն է։ Ինչպես պիտի լինի, թե ինչպես մենք պիտի պատրաստվենք դրան։ Ինչպես պիտի պատրաստվենք։ Որովհետև երկու հարցերն էլ իրանք ամբողջությամբ երկու ոլորտներ են բացում։ Ինչպես պիտի պատրաստվենք հարցինի պատասխան, այսօրվա ընթերցանությունը ավետարանական Մաթեոսի գլխից շատ հստակ մեզ պատգամ է տալիս։ Սկսվում է ավետարանական ընթերցանությունը հետևյալ հատվածով, երբ հարցնում են Քրիստոսին, թե վարդապետ որն է ամենամեծ պատվիրանը։ Եվ Քրիստոս շատ հստակ պատասխանում է, ասում է, ամենամեծ պատվիրանը նա է, որ սիրես քո Տեր Աստծուն, սա է առաջինը, և երկրորդը, որը նման է սրան, պիտի սիրես մարդուն։ Այսինքն Աստված սիրություն և մարդասիրություն։ Շատ հստակ պիտի լինի, որ եթե մենք չենք սիրում մարդկանց, ում տեսնում ենք, մենք չենք կարող սիրել Աստծուն, ում չենք տեսնում։ Հետևաբար, եթե մենք ցանկանում ենք սիրել Աստծուն, նախ և առաջ պետք է սիրենք մարդուն։ Եվ այն հարցին ի պատասխան, թե ինչպես մենք պիտի պատրաստ լինենք Քրիստոսի երկրորդ գալստյանը, միակ բանը ըստ իս, որից և բխում են մնացած հանգամանքները, ինչը մեզանից պահանջվում է, դա Աստված սիրությունն է և մարդասիրությունը։ Այ հետաքրքրական բան ասացիր, Դավիթ Սարգսակյան, սիրո գաղափարը աչքներիս առաջ պիտի ունենանք և այդպես պիտի սպասենք Աստծո երկրորդ գալստյանը, բայց երբեմն մեր միջավայրում, երբ մենք քննարկումներ ենք իրականացնում, թե Տիրոջ երկրորդ գալստյանը ինչպես պիտի պատրաստվել, շատերս գալուստ բառից արդեն իսկ վախենում ենք, մտածելով, որ Աստված պիտի գա և դատի մեզ, դատել բառի բացասական իմաստով։ Այս դատելուն պատրաստվելը մեզ համար կարծես մի նոր դատապարտություն է մեր կյանքի ընթացքում, բայց կուզեմ հստակորեն ընդգծենք, որ դատաստանը մեզ չի խոստանում նաև որոշակի միայն բացասական ելքեր, այլ կուզեմ, որ սրա մասին խոսենք, թե ինչու մարդկանց մոտ կա այդ կարծրատիպը, որ երկրորդ գալուստը պիտի գա Տերը մեզ դատելու միայն բացասական իմաստով։ Երբ մարդկանց հետ խոսում ես հավիտենական կյանքի մասին, շատ է հնչում այն տեսակետը, թե մեկա դժոխք եմ գնալու։ Այսինքն այս մտածելակերպը մարդկանց մոտ որևէ մեկը բացառում է այն տարբերակը, որ ինքը կարող է և գնա դրախտ, այսինքն երկնային արքայություն, և բոլորը կարծում են, որ իրանք պիտի պարտադիր կերպով գնան դժոխք։ Ուրեմն երկու կարևոր հարցադրում բարձրացրեցին մեր երիտասարդները, թե ինչպես պիտի լինի գալուստը մեր Տիրոջ, վերջին գալուստը, և
մենք ինչպես պիտի պատրաստ լինենք։ Երկու շատ կարևոր հարցադրում։ Առաջին գալուստը Հիսուս Քրիստոսի, ինչպես ասացի, եղավ խոնար հեզության մեջ, ծնվելով մի աննշան քարայրի մեջ եւ դրվելով մսուրի մեջ։ Եվ դառնալով մանուկ, Աստված ընտրեց այդ ճանապարհը առաջին անգամ գալու աշխարհ, Աստոմիածին որդին գալու աշխարհ, եւ սակայն երկրորդ անգամ, ինչպես պիտի լինի այն, ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոս իր ուսուցումների մեջ, Պողոս Առաքյալի իր թղթերի մեջ եւ վերջապես Հովանես Ավետարանի իր հայտնության գրքի մեջ նկարագրում է այդ երկրորդ վերջնական գալուստը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի, որ պիտի լինի փառքով, Աստուծո փառքով, հարուցյալ Հիսուս Քրիստոս պիտի գա աշխարհ եւ դատելու մահացածներին եւ ողջերին, բայց ոչ միայն դատելու, այլ նաեւ փրկելու, պարգեւատրելու այն մարդկանց, ովքեր որ աղոթքով սպասում են, աղոթքով եւ գործով սպասում են մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին։ Այսինքն այն մտահոգությունը, որ հնչեցրեցին մեր երիտասարդները, թե մարդիկ շատ հաճախ վախենում են դատաստանից, ուրեմն Պողոս Առաքյալը իր Թեսաղոնիկեցիներին ուղված առաջին թղթի մեջ, վերջին գլուխներում եւ հատկապես երկրորդ թղթի մեջ քաջալերում է Թեսաղոնիկեցի հավատացյալներին եւ մեզ բոլորիս քրիստոնյաներիս, ասելով, որ դուք վախենալու ոչինչ չունեք, որովհետև դուք Աստծո ներկայության մեջ եք, Աստծո զորության մեջ եք, եւ ուրեմն դուք Աստուծո հետ պիտի լինեք։ Գիտեք, երբ որ խոսում ենք դժոխքի մասին, հաճախ մարդիկ պատկերացնում են, որ Աստված այդ մռայլ դատավորն է, որ պիտի գա, դատի մարդկանց եւ դժոխքի կրակների մեջ այրի, սակայն եթե ուշադիր կարդաք այս Սուրբ Պողոս Առաքյալի Թեսաղոնիկեցիներին ուղված առաջին նամակի վերջին գլխի մեջ կտեսնեք, որ ինքը խոսում է Աստծո ներկայության մեջ լինելու եւ Աստծո զորությունը զգալու եւ ընդունելու մասին։ Այսինքն, եթե մենք այս կյանքում ապրում ենք Աստծո ներկայության մեջ եւ Աստծո զորությունը գիտակցում ենք եւ ընդունում ենք մեզ վրա, ապա մենք վախենալու ոչինչ չունենք։ Իսկ այն մարդիկ, ովքեր այս աշխարհում նախընտրում են ապրել Աստուծո հեռու, Աստծո ներկայությունից հեռու, Աստված որպես Սիրող Հայր ինքը երբեք չի պարտադրում մարդկանց իր հետ լինելու։ Եվ եթե գիշեք անարակ որդու առակից, եթե զավակ ուզում է լքել տունը գնալ, Աստված թողնում է իրեն, որովհետև մենք ունենք այդ ազատ կամքը, ազատ ապրելու, ազատ ստեղծագործելու, մեր կյանքը ազատության մեջ ապրելու, եւ մենք մեր ազատ կամքով հեռանում ենք Աստծուց։ Եվ Աստծո ներկայության մեջ չլինելը հանդերձյալ կյանքում եւս Աստված չի պարտադրելու։ Եվ ուրեմն դժոխքը նշանակում է հեռու լինել Աստծո ներկայությունից եւ նրա զորությունից։ Ես այս թեմայի ցենց խոսեցինք, հիշեցի պապիկիս, ով արդեն մահացել է, եւ տատիկիս, իր կնոջը։ Իրենք միշտ կարդում էին Աստվածաշունչ։ Պապիկս անկողնում պարկած էր, բայց անթադ խոսում էր Քրիստոսի երկրորդ գալստյան մասին, ու ես այդտեղ հետաքրքիր այն էր, որ վաղ չէի տեսնում, այլ տեսնում էի սեր, ու այնքան հանգիստ եմ ես եղել, երբ որ պապիկս մահացավ, հետո տատիկս մահացավ, այնքան հանգիստ եմ եղել, որովհետև հիշում եմ, մինչև վերջին օրը իրենց հավատքը պահում են եւ մինչև վերջին օրը կարդում էին Աստվածաշունչ, ու հոգեպես շատ խաղաղությամբ էի ես իրենց ճանապարհում։ Քչերին է տրված այդ ապրումը չունենալը։ Չունենեն մարդիկ, ովքեր, տեսեք, դուք նշեցիք պապիկի, տատիկի, օրինակ, ովքեր որ ճանաչում են Աստծուն, ունեն Աստված իրենց մեջ, խորությամբ գիտեն այդ ինչ բանը։ Եկեք արձանագրենք, որ պետք չէ հիմա հակառակ ծայրահեղության մեջ անշուշտ ընկնել եւ ասել, դե բոլորս գնալու ենք դրախտ կամ մնանք հին ծայրահեղության մեջ, ասենք բոլորս գնալու ենք դժոխք եւ ինքներս մեր դատավորները չլինենք։ Մեր Անդրանիկի անձնական պատմության մեջ մի շատ գեղեցիկ իրականության մասին է խոսվում, որը աստվածային սերը։ Եվ իրապես, երբ որ խոսում ենք Քրիստոսի վերջին գալստյան եւ դատաստանի մասին, սա սիրո պատմությունն է։ Առաջին դարի քրիստոնյաները, ովքեր որ նրանցից ոմանք ապրել են մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ, տեսել են իր աստվածային պատկերը, անհամբեր սպասում են իր գալստյանը, որովհետեւ իրենց մեջ կարոտ կար, ինչպես որ մենք մեր սիրելի, մեր ծնողների, մեր հարազատների, բարեկամների,
որոնց որ սիրում ենք եւ չենք տեսնում մի քանի տարի, այդ սրտի սպասումով, անասելի կարոտով սպասում ենք, որպեսի հանդիպենք։ Եվ ահա այսպես սպասում են առաջին դարի քրիստոնյաները եւ միչեւ այսօր այն մարդիկ, ովքեր որ ճանաչում են Աստծուն, սիրում են Աստծուն եւ ուզում են հավիտենական կյանքի մեջ, երկնքի արքայության մեջ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ լինել, ոչինչից չպիտի վախենան, այլ սիրով եւ արտնությամբ պիտի սպասեն մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալստյանը։ Պողոս առաքյալը իր թղթերի մեջ եւ հատկապես Աստվածաշնչի վերջին գիրքը, հայտնության գիրքը, նախավերջին համարը ավարտվում է մի բառով, որ արամերեն բառը, արամերեն, որ մեր Տեր Հիսուս Քրիստոս էր խոսում, եւ այդ արամերեն լեզվով ասում է Մարանաթա, որ նշանակում է «Եկ Տեր»։ Եվ հայտնության գիրքը ավարտվում է այս բառերով՝ «Եկ Տեր Հիսուս Քրիստոս»։ Ուրեմն առաջին դարի քրիստոնյաները ասում էին «Մարանաթա», «Սպասում են քեզ անամփեր», «Եկ Տեր Հիսուս Քրիստոս»։ Եվ սա ոչ միայն խոստովանություն էր, եւ սա ոչ միայն ցանկություն էր, այլ կյանքի ձև, ապրելաձև, երբ որ դու ապրում ես քո կյանքը Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալստյանը սպասումով, եւ սա փոխում է քո աշխարհայացքը ամեն ինչի նկատմամբ։ Խոսում ենք, թե ինչպես պիտի պատրաստ լինենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալստյանը, առաջին հենց պայմանը սա է՝ ապրել մեր կյանքը գալստյան սպասումով եւ իմանալով, որ մենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ պիտի լինենք հավիտյան։ Եվ սա այդ սիրո խոստումն է, որ ինքը տվեց մեզ, եւ մենք այդ սիրո խոստումով սպասում ենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալստյանը, ասելով «Եկ Տեր Հիսուս Քրիստոս»։ Ես կարծում եմ, որ վախը եւ քրիստոնեությունը դա լրիվ հակառակ գաղափարներ են։ Քրիստոնյան երբևիցե չպիտի վախենա։ Զգուշավորություն եւ վախ լրիվ տարբեր բաներ են։ Ձերբույթին ավելի շատ, եթե ոչ թե պետք է վախ ունենանք, այլ երկյուղացություն։ Կխնդրեմ բացատրես երկյուղացությունը, որովհետև չեմ կարծում, որ բոլոր մարդիկ նկատումներ երկյուղացությունը ամբողջությամբ համաձայն են, բայց ուզում եմ, որ բացատրես երկյուղացությունը, որովհետև շատերի մոտ երկյուղացությունը հավասարացվում է վախին։ Վախին, միանալու։ Առհասարակ երկյուղացությունը ինքը զգուշավորությունն է, բայց երկյուղացության մեջ արդյոք չկա վախի պարագա, որովհետև երկյուղացությունը բացի վերանշված ձեր փաստերից, ես կարծում եմ, նաև վախի թույլ տեսակ է։ Երկյուղացության պարագային ինչից ես դու վախենում։ Վախենում ես չկորցնելուց։ Տեսեք, մենք ձևավորել ենք մեր մեջ այդ գաղափարը, որ այո, մահը պիտի գա, եւ մենք վախենում ենք մահից, բայց հստակորեն չենք ընդգծում, որ մահը մի նոր իրականության սկիզբ է իրականում։ Ավելի հարատև վիճակի մասն է խոսքը, երբ որ մենք սկսենք ընկալել այս տեսանկյունից, կարծում եմ, որ մահը եւ վախը իրար հետ կողքողքի չեն կարող եւ հավասարության նշան չենք դնի այս երկու գաղափարների մեջ։ Շատ հետաքրքիր երկու իրականություններ կան այո մեր կյանքում՝ վախ եւ երկյուղ։ Եվ մեր հոգեվոր կյանքի մեջ այս երկուսը պետք է տարբերակենք, որովհետեւ վախը իբրև զգացում, իբրև ապրում լինում է միայն այն ժամանակ, երբ որ դու զգում ես միայնակ։ Իրականության առջև, մարդկանց առջև, աղետների առջև, այսօր համավարակի առջև, երբ որ դու զգում ես, որ դու մենակ ես եւ ապավինում ես միայն քո ուժերին, ապա դու վախենում ես եւ վախի մեջ ես ապրում։ Բայց մեր Տեր Հիսուս Քրիստոս ամենատարբեր առիթներով միշտ հորդորում է մեզ, ասելով՝ դուք մենակ չեք, մի վախեցեք։ Դա կլինի ծովի, Գալիլեայի ծովակի վրա, նավի մեջ, ծովի վրա քայլելիս Հիսուս իր աշակերտներին միշտ հորդորում էր, ասելով՝ ես ձեզ հետ եմ, մի վախեցեք։ Ուրեմն վախը գալիս է այն ժամանակ, երբ որ մենք զգում ենք միայնակություն, մթության մեջ կլինի նորից, մարդկանց պատճառով կլինի, պատերազմների, համավարակի, հիվանդության, երբ որ զգում ես միայնակ, ուրեմն վախի մեջ ես։ Սրան հակառակ երկյուղը հոգևոր կյանքի մեջ, դա Աստծո առջև երկյուղ ունենալն է Աստծուց։ Եվ հայտնի ֆիլմի մեջ ասում է, որ ռուսական օստրո ֆիլմի մեջ այդ վանականը շատ հետաքրքիր մի բան է ասում, ասում է՝ ես մահվանից չեմ վախենում, ես երկյուղում եմ Աստծո առաջ կանգնելուց։ Ահա վախի եւ երկյուղի տարբերությունը։ Վախը, ինչպես ասում են մեր երիտասարդները,
մահվանից չպիտի վախենանք մենք, որտեղ մենք միայնակ չենք, եթե միայնակ ես անկողնու մեջ, չես հավատում Աստծուն, քեզ համար Աստված չկա, ապա այո, վախենում ես մահվանից, իսկ երկյուղը տիրոջ առջև կանգնելու այդ երկյուղացությունն է, որովհետև մենք զգում ենք, որ մենք մարդ ենք, որ մենք տկար ենք, որ մենք մեղավոր ենք, եւ այդ մեղավորության զգացումն է, որ մեզ երկյուղ է պատճառում, բայց հոգևոր կյանքի մեջ երկյուղից շատ, այսպես, անմիջապես պիտի անցում կատարենք սիրուն, վստահելով մեր երկնավոր հորը, որ նա մեր սիրող հայրն է։ Եթե երկյուղին փոխարինում է սերը, եւ սա աշխատանք է պահանջում, եւ սա զորավոր հավատք է պահանջում, որպեսզի վստահենք, ապավինենք մեր հոր, երկնավոր հոր սիրուն, եւ այդ ժամանակ, որպես որդիներ, մենք այս աշխարի մեջ կպահենք իր պատվիրանները, մեղք չեն գործի ոչ թե վախից կամ երկյուղից, այլ որովհետեւ սիրում ենք մեր հորը եւ ուզում ենք իրեն հաճելի կյանք ապրել, ինչպես ասում են Սուրբ Պողոս առաքյալը, ինչպես ասում են մեր եկեղեցու վարդապետները, մեր կյանքը ապրենք այնպես, որ այն հաճելի լինի մեր երկնավոր հորը։ Կարծում եմ, որ պիտի խոսենք նաև Գալստյան երկրորդ կողմի մասին, թե արդյոք նոր կյանքի գաղափարը մեզ համար ինչպիսի նշանակություն ունի եւ ինչու ենք սպասում նոր կյանքին։ Դե խոստացված հավիտենական կյանքը, այսինքն ինչին ենք մենք հավատում եւ ինչ կերպ ենք ապրում մեր։ Մենք անհատ ասում ենք հավիտենական կյանք, բայց մենք ինչպես ենք պատկերացնում այդ հավիտենական կյանքը։ Կարծեմ Պողոս առաքյալ թղթում ասում էր, որ մարդիկ չեն ունենա այն մարմինը, որով որ եղել են առաջին ընթացքին իրենց կյանքի, եւ հոգին կլինի եւ աներևույթ կլինի այդ մարմինը, այսինքն ինչ կերպով կլինեմ ես չգիտեմ, բայց իմ հոգին կլինի։ Գիտեք, ամբողջ կյանքումս խոսափում եմ վախճանաբանության մասին խոսելիս, որովհետև դա մի իրականություն է, որին մենք հասու չենք, որը պիտի գա։ Ի տարբերություն նախորդ կիրակի, որը իր մեջ գրում էր նոր երկնքի, նոր Սիոնի եւ հարության գաղափարը, այս կիրակին իր մեջ գրում է Դատաստանի խորհուրդը, եւ շատ կարեւոր է, որ այս կիրակի մենք անդրադառնանք այդ դրվակին, այնքանով, որքանով որ մեզ կարելի է։ Երբ վարդապետին հարց են տալիս եւ ասում են, ինչի է նման երկնքի արքայությունը, եւ նրա պատասխանը հետեւյալն է. Դա նման է դեռ չծննդաբերած կնոջը, երեխան, որը գտնվում է նրա որովայնում, ինքը չի տեսնում այս աշխարհը եւ գաղափար անգամ չի կարող ունենալ, թե այս աշխարհը ինչպիսին է, բայց իր մոր էմոցիաների եւ զգացմունքների շնորհիվ ինքը հասկանում է, որ այս աշխարհում լինում են եւ լավ բաներ, եւ վատ բաներ։ Մի բան մենք կարող ենք հստակ իմանալ, որ եթե մենք բարի գործերով ենք առաջ գնում, ինչպես ասացի արդեն, աստվածասիրությամբ եւ մարդասիրությամբ, ապա միանշանակ մեզ սպասում է լավը, այսինքն թե ինչ տեսք կունենա ես չեմ կարող խոսել, բայց այն, որ դու հավիտենապես լինում ես երջանկության հետ, սիրո աղբյուրի, կյանքի աղբյուրի, բարության հետ, դա միանշանակ է։ Ոնց պիտի լինի, հա, ոնց ենք արժանանալու։ Քրիստոս գալու է այս սև շորեն բան դատավորի կեպան դրած կանգնելու, ասի դու գնում ես դժոխ, դու գնում ես դրախ, թե ոնց է լինելու։ Ուրեմն, երբ որ խոսում ենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Գալստյան մասին եւ երկնքի արքայության մասին, անշուշտ շատ մարդիկ փորձել են անդրադառնալ, պատկերացնել, թե ինչպես պիտի լինի երկնքի արքայությունը։ Սուրբ գիրքը մեզ շատ, այսպես, սակավաթիվ տեղեկություններ է տալիս եւ պատում է հավիտենական կյանքի մասին, ինչի համար, շեշտելով մի շատ կարևոր իրականություն, որ է հավիտենական կյանքը Աստծո ներկայության մեջ լինելն է, Աստծո ներկայության մեջ ապրելն է, թե ինչպիսին պիտի լինի երկնքի արքայությունը, մենք մեր մարդկային սահմանափակ ուղեղներով չեն կարող հասկանալ, չեն կարող ըմբռնել, որովհետև մենք արարածներ ենք եւ գիտենք միայն այն, ինչ որ Աստված հայտնել է մեզ։ Եվ Աստված, երբ որ հայտնեց մեզ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով, մենք նորից իբրև մարդիկ փորձեցինք իմանալ օրը եւ ժամը, առաքյալները ասում են Տեր, մեզ ասա օրը եւ ժամը, երբ է լինելու։ Իսկ ինչ է ասում մեր Տեր Հիսուս Քրիստոս, ասում է, ձեզ չէ տրված իմանալ օրը եւ ժամը, արթուն եղեք եւ պատրաստ եղեք, որովհետեւ չգիտեք, թե երբ պիտի գա երկնքի արքայությունը։ Ինչի համար մեր Տերը չի ասում օրը եւ ժամը։ Հիմա պատկերացրեք մի պահ, որ դուք գիտեք ձեր մահվան օրը եւ ժամը։ Ինչպես պիտի ապրեք։
վախի մեջ, անհանգստության մեջ և ամեն կյանքի ամեն պահը դառնացած, Աստված խնայում է մեզ, ասելով, որ ժամի մասին մի մտածեք, օրվա մասին մի մտածեք, այլ պատրաստ եղեք երկնքի արքայության և Սուրբ Պողոս Առաքյալ իր Թեսաղոնիկեցիներին ուղված թղթում, Թեսաղոնիկեցիների հավատացյալներին մի շատ կարևոր բան է ասում, ասում է դուք խավարից մի վախեցեք, որովհետև դուք լույսի որդիներ եք, ուրեմն եթե Տերը, երբ որ Տերը գա, անգամ եթե գիշեր լինի, խավարի մեջ լինի, գիշերով կամ ցերեկով, դուք մի վախեցեք ոչ մի բանից, որովհետև դուք լույսի որդիներ եք, կոչված հենց ձեր մկրտության օրից, երբ որ դարձաք քրիստոնյաներ, և ուրեմն միշտ պետք է պատրաստ լինենք և սպասենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալստյանը առանց երևակայական մտքերի, թե ինչպիսին պիտի լինի, նա պիտի լինի մեզ համար անակնկալ, Աստծո անակնկալը մեզ, որ մեզ պիտի տա երկնքի արքայությունը, իր հետ ապրելու այդ վայելքը և ուրախությունը, որի նախաճաշակը մենք արդեն զգում ենք այս կյանքի մեջ, երբ որ օրինակ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ հաղորդությունն ենք ընդունում, Աստծուն ընդունում ենք մեր սրտի մեջ, սա արդեն երկնքի արքայության նախաճաշակն է, երբ որ աղոթքի ժամանակ մեր Տիրոջ հետ երկխոսության մեջ ենք և մեր սրտի մեջ ջերմություն է գալիս և քաղցրություն, սա արդեն նախաճաշակն է այդ հսկա ուրախության և երանության, որ մենք պիտի ունենանք երկնքի արքայության մեջ։ Այդ Սուրբ գրքի յուրաքանչյուր հատված, երբ որ մենք կարդում ենք տարբեր մեր տարիքային շրջապուլերում, տարբեր կերպ ենք հասկանում, դա նաև կապված է մեր գիտելիքների, անբարած գիտելիքների պաշարից։ Այ օրինակ, երբ ժամանակին Գալստյան մասին ես իմ անձնական օրինակով պատկերացումներս լրիվ ուրիշ էին և երբ ես ընդունվեցի ճեմարան նաև սովորեցի, դրանք փոխվեցին։ Ես փոքր ժամանակ անգեղծ ասեմ, ես հիմա եմ ասում, որտեղ ընդեղ չեմ ասի, պատկերացնում էի, որ դա լինելու է միտեղ, որտեղ դու կարաս առանց շունչ քաշելու լողաս ջրի տակ։ Վստահաբար յուրաքանչյուրիդ մոտ այդ պատկերացումները յուրովի է եղել և կխնդրեմ ամեն մեկը խոսեք, թե գալուստ ասելով և դատաստան ասելով ինչպես եք պատկերացրել և ինչպես եք հասկանում առասարակ։ Ինքը գալու է արևելքից որպես արև և երևալու է քրիստոնյային։ Առաջին գալուստը դե Քրիստոսի ծնունդը չէ, շատ քչերը գիտեին, մարգարեները գիտեին նրա մասին, ծնողները գիտեին, Հովսեփը և Մարիան, բայց մարդկությունը չգիտեր։ Իսկ երկրորդի մասին կարծես թե բոլորս գիտենք, գիտենք, որ ինքը գալու է, անդադ խոսում ենք այդ մասին։ Այ հետաքրքրական ձևով կապեց Շուշանը առաջին և երկրորդ գալուստը, այո, առաջինի մասին ոչ բոլորը գիտեին, և բայց բոլորը սպասում էին էլի, որովհետև հրեաները սպասում էին իրենց Մեսիային, թեպետ չընդունեցին Քրիստոսին, բայց այ գալուստը ինչով է մեզ համար, արդյոք կա աճ Քրիստոսի առաջին գալուստից մինչև երկրորդ գալուստը, թե որևէ նորություն մեզ համար չպիտի բերի երկրորդ գալուստը։ Առաջին անգամ, երբ որ Աստված Քրիստոս եկավ, ինքն եկավ ամենախոնար կերպով, այսինքն ծնվեց Մսուրում, գնաց Եգիպտոս, հետո նոր արդեն եկավ և սկսեց իր հրաշքները ցույց տալ ժողովրդին և մարդկանց։ Եվ խաչվեց հրեաների սովորույթի համաձայն, խաչում էին ամենավերջին հանցագործին։ Իսկ երկրորդ գալեստյան պարագային Քրիստոս գալու է զորությամբ և բարձունքների փառքով։ Իմ համար մի տեսակ այդ պատկերը մի քիչ ավելի պարզ է երևի, շատ դեպքերում ասում եմ, այս մի բանից վրա օրինակ աշխատում եմ, խնդրում եմ, այդ գալուստը թող մի քիչ ուշ լինի, պատրաստում եմ, միևնույն ժամանակ նաև գիտեմ, որ լավ պետք է լինի, հա, ինչ է լինի, պետք է լավ լինի։ Հետաքրքիր խաղաղություն կա, ինչքան էլ դու հասկանում ես, որ դու մեղքի մեջ կարաս լինես, որ դու կարիք ունես մաքրվելու, ավելի լավը դառնալու, քո վրա աշխատելու, բայց մի տեսակ այնքան հանգստություն կա, ոնց որ տան մեջ լինես, դու քո տան մեջ ես այդ ամեն ինչը պատկերացնում։ Վերջին օրերի և մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալստյան մասին ուսմունքը, վարդապետությունը մեր եկեղեցու մեջ կոչվում է վախճանաբանություն, այսինքն
խոսք, բան վաղճանի մասին, աշխարհի վաղճանի մասին եւ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալստյան մասին։ Եվ այս վարդապետությունը մեր եկեղեցու հիմնված է Սուրբ գրքի վրա, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ուսուցումների, Պողոս Առաքյալի թղթերի եւ հատկապես Հովանու հայտնության, ուրեմն գրքի Աստվածաշնչի վերջին գրքի վրա, որը խոսում է հենց վերջին օրերի եւ Տիրոջ գալստյան մասին, նկարագրելով թե ինչպես պիտի լինի։ Ուրեմն սկզբից եւ այդ հիշենք, որ եւ անդրադառնանք, որ մեր եկեղեցու հայրերը եւ ընդհանրապես ընդհանրական եկեղեցու հայրերը զգուշավորությամբ են ներառել հայտնության գիրքը Աստվածաշնչի կանոնի մեջ եւ այն չենք ընթերցում եւ ոչ մի գրեթե ուղափառ եկեղեցիները, այսպես ասեմ, չեն ընթերցում ծեսի ժամանակ։ Օրինակ Աստվածաշնչի ընթերցումը պատարագի ժամանակ, ժամերգություններին, առաքելական թղթերից, հին կտակարանից, նոր կտակարանից, ավետարանից լինում է եկեղեցու մեջ, բայց եկեղեցու մեջ չենք ընթերցում հայտնության գիրքը, ինչու։ Որովհետև հայտնության գիրքը խոսում է վաղճանի մասին, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալստյան մասին եւ լի է պատկերներով եւ սիմվոլիզմով։ Եվ հաճախ մարդիկ սխալմամբ փորձում են այդ պատկերները, այդ իրողությունները, իրավիճակները ինչ որ պատմության մեջ եղած կոնկրետ դեպքերին վերագրել, որը ամենասխալ մոտեցումն է հայտության գրքին։ Այդ պատկերները, որ կան հայտնության գրքի մեջ, կարող են վերաբերել բոլոր ժամանակներին, եւ հայտնության գիրքը տրված է մեզ, որպեսզի մենք, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսն է ասում, արթուն եղեք եւ աղոթեցեք, որպեսզի երբ որ Տերը գա, երբ որ ինքը գա, պատրաստ լինենք իրեն ընդունելու։ Ուրեմն, երբ որ մեր երիտասարդները խոսում էին հավիտենական կյանքի մասին, գալստյան մասին, թե ինչպես պիտի լինի, այո, Աստվածաշունչը մեզ տալիս է այդ հիմնական ուրեմն ուսուցումները, որպեսի փորձենք հասկանալ, որպեսի մենք միշտ արթուն լինենք եւ երբ որ լինի, հասկանանք, որ սա վաղճանն է, սակայն կրկին եւ կրկին մենք մեր մարդկային ուժերով անզոր ենք հասկանալու այդ պահի լուսավոր ուրախությունը, որ պիտի ապրենք մենք։ Գիտեք, խոսում ենք, մեր երիտասարդներն էլ խոսում են Տիրոջ գալստյան դատաստանի մասին, դատաստան պիտի լինի, եւ մի տեսակ այդ մռայլությունը կա, մի տեսակ այդ վախը կա, բայց ես ուզում եմ, որ մենք քրիստոնյաներս հասկանանք, որ այդ օրը լինելու է ամենալուսավոր օրը մեր կյանքում, եթե իրապես պատրաստ ենք, եթե իրապես աղոթում ենք, եթե իրապես բարի գործեր ունենք եւ ողորմածությամբ, աղոթքով եւ պահքով մենք պատրաստում ենք ոչ միայն պահքի ընթացքին, այլ մեր ողջ կյանքի ընթացքին։ Եթե պատրաստ ենք, ապա ասում եմ ձեզ, մեր կյանքի ամենալուսավոր օրը պիտի լինի, որովհետեւ վերջապես մենք պիտի տեսնենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի դեմքը, որին այդքան տենչացել են մեր եկեղեցու հայրերը, եւ այդքան տենչում ենք մենք այսօր տեսնելու մեր Տիրոջը, մեր Եկնավոր Հորը եւ իր հետ միասին լինելու այլևս երկնքի արքայության մեջ հավիտյան։ Եթե իմանաք, որ 10 րոպե հետո Քրիստոսի երկրորդ գալուստն է լինելու, ի՞նչ եք անելու։ Ոչինչ չեմ անի։ Անգից ոչինչ չեմ անի, կսպասեմ։ Դե գոնե աղոթք պիտի անենք։ Դե աղոթ բնականաբար պետք է, ոչինչ չեմ անի, այսպես կնստեմ, կսպասեմ։ Հետաքրքիր է Դավիթ Սարգսակյանի այս հարցադրումը։ Հովհան Ոսկեբերյանը, մեր մեծագույն հայրերից, մեր եկեղեցու, նշում է, որ Աստծո որդին դարձավ այն, ինչ չէր, որպեսզի մնա այն, ինչ էր։ Եվ այսինքն Քրիստոսի արյամբ մեր բոլորի մեղքերը ներվեցին եւ մենք ժամանակ ունեցանք, այսինքն մարդկությունը ոչ թե կոնկրետ մենք, ոստավ որտեղ որևէ սերունդ չգիտի երբ է դանինելու, մենք ունենում ենք այն ժամանակը մտածելու, ապրելու, գործելու, ստեղծելու մինչև նրա երկրորդ գալուստը։ Իմ օրինակով, եթե ես իմանայի, որ 10 րոպե հետո պիտի Քրիստոս գա, երևի թե խոստովանեի իմ սերը իմ սիրելիների հանդեպ։ Ուրեմն հարցս պատահական չէր անշուշտ։ Մի վանականի, երբ հարցնում են, ինքը այգում աշխատելիս է լինում եւ ծաղիկներ է տնկում, եւ վանականից մյուս իրեն հարցնում է, ասում է, հայր սրբ, եթե 10 րոպեից կամ չգիտեմ ինչ որ X ժամանակից Քրիստոս գա, ի՞նչ ես անելու։ Ինքը պատասխանում շարունակում, ասում է,
ես շարունակելու եմ ծաղիկ տանկեմ։ Մեր իմացության մասին է խոսքը։ Եթե մենք իմանանք, որ ինչ որ X օր պիտի Քրիստոս գա, կասենք դե լավ, այսօր հանգստանամ, վաղը չեմ մեռնելու, մեկա պիտի սпасամ այդ օրվան, այդ երրորդ օրը կքավեմ։ Հենց սրա համար է օրը մեզանից թաքցված։ Իրականում մենք միշտ պետք է պատրաստ լինենք Քրիստոսի գալստյանը։ Մի ռուս աստվածաբան ասում է, քրիստոնյան կատարյալ մարդը չէ, այլ այն մարդն է, որը ձգտում է կատարելության։ Մենք երբևիցե չենք կարող իմանալ ուր ենք մենք գնալու, բայց մենք միշտ պիտի հավիտենական այդ ձգտման մեջ լինենք, մինչև մեր կյանքի վերջ, մենք յուրաքանչյուր վարկյան ներկայով պիտի արժևորենք և պատրաստ լինենք Քրիստոսի գալստյանը։ Այսպես պիտի ասենք, որ այո, մեզանից որևէ մեկը մինչև կյանքի վաղճանը ապահովագրված չէ դրախտում լինելու կամ չլինելու, և յուրաքանչյուրս Դավիթ Սարգսակյանի խոսքի համաձայն պիտի ապրենք ներկայով, արժևորելով ներկան, որպեսզի արժանանանք Քրիստոսի երկրորդ գալստյանը նրա աչակողմյան դասում, սրբերի աչակողմյան դասում դասվելու։ Ինչ կանեինք, եթե իմանայինք, որ այո, 10 րոպեից կամ 20 րոպեից կամ այս պահին մեր Տերը պիտի գա, և լավագույն ինչ որ կարող ենք անել, ինչ որ հենց ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոս պատգամում է մեզ, արթուն մնացեք և աղոթեցեք։ Ուրեմն այս արթնությունը մեր հոգևոր կյանքի մեջ մեր եկեղեցու հայրերը շատ մանրամասը նկարագրում են արթնության իրականությունը, թե ինչ է թմբիրը քունը, թե ինչ է արթնությունը հոգևոր կյանքի մեջ։ Այսօր մեր կյանքի մեջ կան շատ քնաբեր հաբեր, դա կլինի հարստություն, կարիերա, զվարճանքներ, և այս ամենը գալիս են մեր կյանքի մեջ քուն բերելու, մեր հոգևոր կյանքի մեջ։ Իսկ մեր Տերը պատգամում է մեզ, արթուն եղեք և աղոթեցեք, և ինչպես մեկ շաբաթից արդեն մենք պիտի ընթերցենք իմաստուն և հիմար կույսերի առակը, թե ինչպես էին այս կույսերը ելել դիմավորելու փեսային և յուղ չունեին իրենց լապտերների մեջ, այդ յուղը խորհրդանշում է հենց աշխատանքը, ողորմածությունը, ուրեմն աղոտք և ողորմածություն, այսինքն բարի գործ։ Աղոտքը դա մեր ուղղահայաց հարաբերությունն է մեր Եկնավոր Հոր հետ, մեր խոսակցությունն է, իսկ ողորմածությունը հորիզոնական բարեգործությունն է մեր դիմացինի նկատմամբ։ Ուրեմն այդ երկուսի միասնությունը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի խաչապայտն է մեր կյանքի մեջ։ Ուրեմն պիտի ապրենք մեր կյանքը ամեն վարկյան, ամեն պահ, պատրաստ լինելով, արթուն լինելով և Տիրոջ խաչը մեզ վրա ունենալով, աղոթքով մեր Եկնավոր Հոր հետ, միշտ հավիտենական երկխոսության մեջ լինելով և բարի գործով պատրաստ լինելու ողորմածությամբ, մարդկանց օգնելով, այդ այս վերջին վարկյանին, վերջին պահին, երբ որ Տերը պիտի գա, այո, բարի գործ պիտի անես և սրտիդ մեջ աղոթես, ասելով Տեր Աստված, ես որ քեզ սիրում եմ, այդ սերը արտահայտում եմ այս իմ եղբորս, իմ քրոջս հանդեպ, իմ դիմացինի հանդեպ, քո ողորմությունը բերելով մարդ արարածին։ Սիրելիներ, եզրափակելով, նորից ուզում եմ հիշեցնել ձեզ Եսայու մարգարեության այդ գեղեցիկ տողերը, որտեղ մարգարեն սրտի տրոփյունով, անհամբեր, ակնկալությամբ, ակնդետ աղաչում և պաղատում է Տիրոջը ասելով, «Ախ, միայն թե երկինքը պատրեիր և վարիչնեիր»։ Մենք յուրաքանչյուրս այսպես պիտի ապրենք մեր կյանքը։ Գալստյան Կիրակի, այս Կիրակի խորհուրդն է սրտատրոպ սպասել մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալստյանը։ Իսկ մեր Տերը ասում է, որ ես մեկ անգամ պատրեցի երկինքը, մարդ հեղացա, եկա աշխարհ, և նորից պիտի պատրեմ, երկրորդ անգամ պիտի գամ, այս անգամ Աստծո փառքով, որպեսզի ձեզ հավիտենական կյանքի փրկությունը պարգևեմ։ Բայց նաև մեր Տերը պատգամում մեզ ասելով, դուք ինքներդ ևս ճիգ թափեք, ջանք թափեք ազատվելու այս աշխարհային ծանրությունից, մեղքերից, աշխարհային մտահոգություններից, վախերից, և թեթևացած մի փոքր բարձրանալու և դիպչելու երկնքին, գալու դեպի ինձ։ Եթե մենք անենք, ապա հավատացեք, եթե մենք մի սանտիմետր փորձենք բարձրանալ, ապա Աստված 100 կիլոմետրերով գրկաբաց պիտի գա և փարվի մեզ։ Ուրեմն Գալստյան այս Կիրակի օրվա մեջ, սիրելիներ, մաղթում եմ, որ մեզանից յուրաքանչյուրս արթուն լինենք, պատրաստ լինենք
եւ աղոթենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալեսյանը առանց վախի, այլ ակնկալությամբ եւ սիրով, որպեսզի տեսնենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին եւ ասենք «Փառք ես Տեր Աստված, որ մեզ պարգևեցիր այս ուրախությունը քեզ տեսնելու եւ քեզ հետ լինելու հավիտյանս, հավիտենից, ամեն»։ Thank you.